Լեգենդար վայր, որտեղ նկարվել են լեգենդար վիդեոներ, ձեզ եմ ներկայացնում մեր տան house tour-ը։ Միջանցքից միանգամից գալիս ենք մեր հյուրասենյակ, որտեղ պատին կտեսնեք այս ստեղծագործությունները։ Սրանք հարսիս ձեռքի աշխատանքներն են, ինքը նկարչուհի է։ Ինչ խոսք, սիրուն ա նկարել, բայց իրան տվել թռել անցել ա ու պատերի վրա ա նկարել։ Զոսներից միանգամից անցում ենք կատարում մեր հյուրասենյակի գլխավոր աքսեսուարին՝ բազմոց դիվանին։ Լեգենդար հյուրասենյակի առաստաղը վարդագույն է երկար ծեծու ջարդերից հետո, որտեղ դիզայնը որոշեցի ես։ Հյուրասենյակի այս առեղծվածային պատի մոտով սենց գալիս եք ու մտնում եք ամենակարևոր սենյակ՝ բաղնիք։ Մի բաղնիք, որ իրան շատ հասարակ ա պահում, բայց իրականում ստեղ նկարվել են լիքը դիտումներով շատ ռեկային վիդեոներ։ Մալադես, բաղնիք։ Թափանցիկ դռներով մուտքը սկսվում է դեպի իմ սենյակ։ Սենյակը ձեզ ծանոթ է unboxing-ի վիդեոյից, եթե չեք տեսել, անպայման նայեք։ YouTube-ից լեգենդար բաժակը, իմ գարդերոբը, և ես շորտ չունեմ հագնելու։ Այս դռնից էն կողմ արդեն գտնվում եմ լայվերի սենյակը։ Գնանք երեք խաղ խաղանք, let's go։ Բոլորիդ կողմից սիրված Վարդուշիկը, իմ սիրելի Վարդուշիկ, ասա բարև իմ սիրելի հետևորդներին, իրենք քո մասին միշտ անհանգստանում են ու մտածում են, ոնց ես դիմանում աննամուլ այ ձեռքը։ Վարդուշիկի դիմաց է գտնվում շատ կարևոր տեխնիկա, այդ թվում իմ դինամիկը, որով որ ես խլացնում եմ մեր բոլոր հարևաններին ուղիղ եթերների ժամանակ, և իմ շտատիվը, որի վրա հենում եմ իմ հեռախոսը։ Շունչս կտրվեց։ Եվ երկու կարևոր նոթատետր, որի մեջ անում եմ բոլոր նշումները ու ոչ մի բան բացարձակապես չեմ հիշում։ Վարդուշիկի կողքը գտնվում է նավթյակի գարդերոբը, որի մեջ կա չորս կարևոր հիմնական շորի։ Այդ չորս հիմնական շորերը դիսեթի շորերն են, և այսպես՝ կանաչ հուդին, վարդագույն հուդին, մեր բոլորի կողմից սիրված սև հուդին և կախարդական մայկան։ Իսկ մյուս կողմի վրա արդեն կա նավսյակի կրավատ։ Եթերների ժամանակ եմ որ հորանջում եմ, հետո միանգամից օպ ու քնում եմ։ Միջանցքից ուղիղ գալիս ենք մյուս լեգենդար սենյակ, հարսի սենյակը։ Էն սարսափելի վիդեոյի սենյակը։ Սարսափելի հարսի սենյակը, էլի։ Սրանից ինքն էլ ունի, ասեց հետ չմնա։ Տեղ ա գտնվում մեյքափի սեղանը, շրթներկները, խնամքի միջոցները, մեյքափի գլխավոր պարագաները, զարդերը, զարդեր, որտեղ շունը տիրոջը չի ճանաչում։ Ոխ, մոտս, այս հարսս էր թակարդ դրել։ Աղբորդ կասեմ։ Եթե կուզեք, կարող եմ վիդեո անել, թե ինչ պրոդուկտներ եմ մեյքափի ես օգտագործում։ Պլյուս պրոստը դրեք կոմենտներում, օքեյ, աղջիկներ։ Օй, հարսիս կրոտ, մե խառույշտ եմ։ Հələ նայեք, նայեք, լավ բաները բերել ա իրա մոտ։ Այսօր ձեր ուզած room tour-ը ուղղակի ամբողջ տունը ցույց տվեցի։ Անպայման բաժանորդագրվիր ալիքից, որ նոր վիդեոները բաց չթողնես, և սեղմիր լայք։